Վարչապետին առընթեր ընտրական բարեփոխումների հանձնաժողովի նախագահ Դանիել Յուանիսյանի խոսքով, եթե ազգային ժողովի արտահերտ ընտրությունները դեկտեմբերի առաջին կեսին անցկացնելու որոշումը չլիներ, ընտրական օրենսգրքի փոփոխության հարցի շուրջ լարվածություն չէր լինի։ Նախ եւ առաջ պետք էր կամ ընդունել ընտրական օրենսգիրքը, կամ երաշխիքներ ունենալ, որ այն կընդունվի, ապա նոր գնալ արտահերտ ընտրություններին։ Դանիել Յուանիսյանը ընտրական օրենսգրքի առաջին ընթերցմամբ ընդունման տապալումից հետո Facebook-յան իր էջում գրառում էր կատարել, որտեղ նշված է. «Տապալման մեղավորը ոչ միայն ՀՀԿ-ն է եւ թեթևակի սաբոտաժարած ԲՀԿ-ն ու ՀՅԴ-ն, այլև գործադիր իշխանությունը, մասնավորապես Նիկոլ Փաշինյանը»։ Ըստ Յուանիսյանի, արտահերտ ընտրությունների գործընթացի սկիզբն իրենց համար անակնկալ էր, եւ դա հնարավոր է հեղափոխության նախնական ծրագրից շեղի։ Իրականում ես հասկանում եմ, որ ազգային ժողովը Նիկոլ Փաշինյանի գրպանում չի, Նիկոլ Փաշինյանը չի կարող ազգային ժողովի չգամ ուղղակիորեն պարտադրել, որ քվեարկեն։ Այդուհանդերձ կառավարությունը պետք է բոլոր միջոցները ձեռնարկեր, որպիսի ընտրական օրենսգիրքը ընդունվեր, կամ որպիսի ժամանակ լիներ տապալման դեպքում այն ընդունելու։ Բարեբախտաբար, քանի որ շաբաթ օր աշխատանքային օրևոնցորդ է, ժամանակը կա։ Այսօր Դանիել Յուանիսյանի հայտարարությանն է անդրադարձել ազգային ժողովի ելքխմբակցության պատգամավոր Ալեն Սիմոնյանը։ Նա վերջինիս կոչ է արել դանդաղ շտապել։ Ես ոչ մի տեղ չեմ շտապում և ես վախենամ, որ շտապողականությունը ոչ թե իմ կողմից էր, այլ շտապողականությունը ինչ-որ տեղ գործադիրի կողմից էր։ Դանիել Յուանիսյանը հույս է հայտնում, որ մինչև ազգային ժողովի լուծարումը ընտրական օրենսգիրքը կփոխվի, այլապես արտահերտ ընտրությունները կանցկացվեն գործող օրենսգրքով։ Հին ընտրական օրենսգրքով ընտրվող խորհրդարանը կլինի նվազ քաղաքականացված, ընտրությունները կլինեն նվազ քաղաքական միջոցառում, Հայաստանում քաղաքական մշակույթի զարգացումը ըստեյության 5 տարով հետ կընկնի։ Դանիել Յուանիսյանի խոսքով հին ընտրական օրենսգրքով առաջնորդվելու դեպքում թաղային հեղինակությունները եւ օլիգարխները որոշակի ազդեցություն կունենան պետության ապագայի վերաբերյալ որոշումների կայացման վրա։